Պարոն Մամիջանյան, այս պահին տեղի ունենում ԵՄ Հայաստան առաջին գագաթնաժողովը, նախ սրա կարևորությանը անդրադառնանք եւ նաեւ զուգահեռաբար այստեղ բողոքի ակցիա իրականացնում նախաձեռնությանը եւս անդրադառնանք, ինչ պահանջով են հանրապետականները եկել այստեղ։ Նախ եկեք ֆիքսենք, որ այն ինչ Փաշինյանը որոշել է անվանի գագաթնաժողով, եղել է միլիոն անգամ Հայաստանի ղեկավարները հանդիպել են ԵՄ ղեկավարության հետ, այդ թվում նաև Փաշինյանը, բնականաբար նաև Հայաստանի պետության նախորդ ղեկավարները։ Չգիտես ինչի որոշեցին այս անգամ դա անվանել գագաթնաժողով, բայց պարզ է ինչի, որպեսզի դա քարոզչության մի մաս կազմի նախընտրական շրջանում Փաշինյանը ամեն ինչից քաղաքական դիվիդենդ տա քամում, դա ակնհայտ է։ Այդ մեկ։ Երկրորդը, այն փաստը, որ Եվրոպական միությունը, որը միշտ հանդես է եկել մարդու իրավունքների, քրիստոնեա-դեմոկրատական արժեքների, պաշտպան, գլխավոր պահապան, կարծես թե չի նկատում, որ Հայաստանում մարդու իրավունքները խախտվում են, կա 50-ից ավել կա բանտարկյալ, եկեղեցին է հարվածների եւ Փաշինյանի ասպատակումների թիրախում հայտնվել, ու այսպես շարունակ։ Այս ակցիայի նպատակը կայանում է նրանում, որպեսզի իրական Հայաստանը տեսնեն ԵՄ գործընկերները, այլ ոչ թե Փաշինյանի ներկայացրած իրական Հայաստանը։ Իսկ երեկվա եւ այսօրվա ակցիաները հայտարարվել էին Հայաստանի Հանրապետական Կուսակցության համագումարի ժամանակ նախագահ Սարգսյանի ելույթում, երբ ինքը իթիվս 4 կետերից մեկը կայանում էր այս օրերին ակցիաների կազմակերպումը, որով մենք կոչ էինք արել ընդդիմության իրականացնել եւ մեր գործընկերների մի մասը 3 իրականացրել է ակցիաներ, այսօր շարունակում ենք այս ակցիան։ Ես համարում եմ, որ անընդունելի է, որ մի երկրում, որտեղ 50-ից ավել քաղաքաբանտարկյալ կա, որը օկուպացված է, որը ունի գերիներ Բաքվում, որը ունի անհայտ կորած 100-ից շուրջ 200 անձինք, դրա մասին խոսակցություն չլինի։ Գոնե մեկը պիտի բարձրաձայնի դա։ Իշխանություններից, այսպես կոչված, հույս չկա, դրա համար մենք այս տարբերակով գոնե դա բարձրաձայնում ենք։ Դուք բարձրաձայնում եք, նշում եք, որ Հայաստանում ժողովրդավարությունը հետընթաց է ապրել եւ նաեւ բարձրաձայնում եք քաղաքաբանտարկյալների մասին, բայց նկատենք, որ իշխանությունը ասում է այս 8 տարիներին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները զգացին, թե ինչ է ժողովրդավարությունը, ինչ է ազատ խոսքը, ազատ ընտրության մասնակցելը եւ նաեւ արդարադատության նախարարը նշում է, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքաբանտարկյալներ չկան։ Խնդրում եմ Տիկին Գալյանը թող գնա այդ նույն նախադասությունը ասի Դավիթ Համբարձումյանի ընտանիքի անդամներին, Արմեն Աշոտյանի ընտանիքի անդամներին, Արտուր Սարգսյանի ընտանիքի անդամներին, Սամվել Վարդանյանին ու իր ընտանիքի անդամներին, ով խոշտանգվել է ոստիկանության կողմից։ Ես այսպես շատ երկար կարող եմ շարունակել Լիդիային ու իր ընտանիքի անդամներին ներողություն եմ խնդրում, ում անունը չտվեցի, որովհետև 50 անուն չեմ կարողանա թվարկել։ Իշխանությունները ինչ աբսուրդ ուզեն կարող են ասել, որ իշխանությունների ասելով չի, հես են այդ մարդիկ, հես են այդ մարդկանց մի մասը այստեղ կանգնած է, մյուս մասի նկարներն են այստեղ։ Այո, քաղաքացիները դա տեսնում են։ Նաև քաղաքացիները տեսնում են, որ այս տարիների ընթացքում Facebook-յան գրառման համար տուգանվում էին։ Նույն արտահայտությունը անելու համար քաղաքացին տուգանվում էր կամ դատական նիստերի քաշքշուկի մեջ էր ընկնում, իսկ ԿՊ-ական երեսփոխանները ազատ երջանիկ շարունակում էին նույն խայտառակ լկտի պահվածքը դրսևորել։ Դե ասելով չի։ Իհարկե հանրապետականներից անդրադարձան այդ խնդրին, ես կցանկանամ նաև դուք էլ նշեք Մակրոնի այն հայտարարությանը, որ 8 տարի առաջ Հայաստան Ֆրանսիայից չէին այցելում կամ չէին գա, եթե այս իրավիճակը չի։ Երևի թե թարմացնեմ նախագահ Մակրոնի հիշողությունը, ինչը արել է հանրապետականի փոխնախագահ Արմեն Աշոտյանը, նախ 2018 թվականին հանրապետականի պայմանավորվածությունների ծանր աշխատանքի արդյունքում ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը եկավ Հայաստան ու այդ ժամանակ Մակրոնը մասնակցեց, նախագահ Մակրոնը մասնակցեց այդ միջոցառմանը։ Դա հանրապետականների աշխատանքի արդյունքն էր։ Իսկ մինչ այդ Ֆրանսիայի բոլոր նախագահները այցելել են Հայաստանի Հանրապետություն, լավ կլինի, որ ինքը իր երկրի արտաքին կապերը մի քիչ ավելի լավ ուսումնասիրի։ Նաև այս երկու գագաթնաժողովները ինչպես են անդրադառնալու հայ-ռուսական հարաբերությունների վրա, որովհետև երեք մենք տեսանք, որ Դմիտրի Մեդվեդևը անդրադարձավ։ Ես չեմ մտնելու այդ
դաշտ բարձ պատճառով, որովհետև ես այս 5 տարիների ընթացքում անդադար խոսել եմ նրա մասին, որ այն ղեկավարը լինելու է որևէ առումով Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինչ է շահելու այն երկրի ղեկավարը, որը իր սեփական երկիրը դարձնում է աշխարհաքաղաքական բախումների քատերաբեմ, երբեք որևէ լավ բանի չի հասցնում իր երկիրը։ Դրա օրինակները աշխարհում շատ են, ես չեմ ուզում թվարկել, եւ Փաշինյանը ցավոք սրտի այդ խայտառակ ցուցակը լրացնում է։ Ես չեմ մտնի աշխարհաքաղաքականության մեջ, որովհետեւ այս ամենը մեր քաղաքացիների, մեր գերիների, մեր քաղաքաբանտարկյալների մասին է, այլ ոչ թե աշխարհաքաղաքականության, ինչքան էլ Փաշինյանը դա փորձի այդպես ներկայացնել։ Կներեք, ելույթ կտի ունենամ, շնորհակալ եմ։